փոքր գնահատական տայգի բանակում վարչապետի հայտարարության հետ կապված կերոսինի, որ անորակ է եղել եւ այդ պատճառով էլ ըստ էության տանկերը չեն կարողացել։ Իմ հասկացությամբ, Ռուզանա ջան, վարչապետի խոսքը վերաբերվում է ներկա ներկրումներին եւ համապատասխան միջոցառումներ են ձեռնարկվում, որպեսզի ներկա ներկրումների որակը համապատասխանի այն դրվածքին, որ կա մեր հանրապետությունը։ Եվ ընթացքում խոսք եղավ, որ այդ պատճառով եղել են նաև դեպքեր ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ տեխնիկան լիցքավորված է եղել ոչ այն վառելիքով, որը որ անհրաժեշտ է։ Ես գտնում եմ հետևյալը, որ եթե այդպիսի տեղեկություններ կան, ապա ուրեմն իրենք պետք է զբաղվեն, և ես ինքս էլ կողմնակից եմ և պնդում եմ, որպեսզի դա իրականացվի և նաև իրականացվի հանրային այսպես վերահսկողության ներքո նաև։ Բայց խոսքը վերաբերվում էր իմ իմացության, խոսքը վերաբերում էր հիմիկվա ներկրումներին։ Տարբեր մեկնաբանություններ կան, չէ՞, հիմա տարբեր մարդիկ ասում են տանկերում բենզին չի եղել, չհասկանալը, որ տանկերում լիցքավորում են միայն ու միայն դիզելային վառելիք։ Պատերազմի ժամանակ, ապրիլյան պատերազմի ժամանակ, պաշտպանության բանակի հրամանատարության կողմից այդպիսի տեղեկություններ չեն եղել, դրանք պարզապես այսպես ասեկոսությունների կամ տարբեր մեկնաբանությունների արդյունք։ Այսինքն դուք երկում եք, որ ապրիլյան պատերազմի ժամանակ նման խնդիրներ ունեցել ենք, երբ որ տանկերը այս կամ այն պատճառով չեն կարողացել տեղից շարժվել վառելիքի։ Ապրիլյան պատերազմի ժամանակ դիզ վառելիքի պատճառով, պակասության պատճառով որևիցե մի խնդիր չի եղել։ Եթե իրենք ունեն այդպիսի տեղեկություններ, ես պնդում եմ թող անցկացնեն համապատասխան քննության ընդ որում նաև այսպես հանրային իրազեկման։ Վարչապետ ամեն դեպքում խոսում էր ապրիլյան պատերազմի ժամանակ, նշելով, որ այդ կերոսինի անորակ լինելու պատճառով տանկերը չեն կարողացել այսպես աշխատել։ Նա շեշտեց ապրիլյան պատերազմը։ Վարչապետի շեշտադրումը այսօրվա ներկրումների որակին և օրենքի համապատասխանեցնելուն էր վերաբերվում, ես հասկացա։ Այսինքն պնդում եք, որ եթե կա խնդիրներ, ապա պետք է հարուցվի քրեական գործ, և դուք շահագրգռված կողմերից մեկն եք, որպեսզի եթե ինչ-որ խնդիր կա, ապա դա… Եթե կան խախտումներ, ես շահագրգռված կողմերից մեկն եմ, որ բացահայտեմ։